Արի օրթագա որ ախպեր։ Բարձես։ Ախպերս ես հոկտեմբերյանցի տղա եմ։ Հորոխպորս տղեն է քաղաքի գաղութում նստած է, էլի։ Ամեն օր գալիս եմ իրան տեսակցության։ Հենց հիմա իր մոտից եմ գալի։ Սիգարետա, սոկա, բանը, քյասեր մոտս վաբշե փող չմնաց։ Ամաչում եմ էլի ասեմ, ես այդ տղեն չեմ էլի։ Բայց կարող է թագա, որ աղբորը խնդրեմ, մի քանի կապեկով պաձերշկանի հետամ հասնեմ նոեմբերյան։ Կներեք, բայց դուք հենց նոր ասացիք, որ հոկտեմբերյանցի եք։ Արա մերն եմ կյանքից, ես այդ հոկտեմբերյանն ու նոեմբերյանը վեշտի խառնում եմ, էլի։ Հա մեկ համար ինչ տարբերություն, կարը մեզ օգնես, օգնի։ Գիտեք, ինձ մոտ ընդամենի 500 դրամ է, բայց ես 100-ը կտամ ձեզ։ Իմ մեծ աղքի աղբեր, կարը մեզ մի հատ է 100 դրամ անոստաս։ Մարդ ես էլի կարող եմ մարդ շուտքում ես ծանոտ աղջիկա, Ռաստվում տեղը ստանամ։ Ես ու են դոձիկների նման չեմ, ցավը տանեմ, որ ծանոտ աղջիկա նստում գլուխները ֆրցնում են կամ էլ սուտի քունեն, մտնեմ յանի չեն տեսել։ Ճիշտ ասած, ես հենց այդպես էլ անում եմ։ Արա անգիր ջան, էլ վերես նայի։ Խի եսը տենց տղա եմ։ Խնդրեմ, վերցրեք։ Աղբեր ես ու, նոր-նոր սկսեցիք մոտիկություն անել, դու հել էր գնացիր։ Բարի օր, թագավոր աղբեր։ Մաքսային միության անկոմակցությունը կնվազեցնի մեր անվտանգության բակարդակը և խնդիրներ կառաջացնի Ղարաբաղի հարցում, կտրվեք հարցերի հետ Ղարաբաղյանը։ Տղա ջան, խնդրում եմ բացի այդ պատուանը, թե չէ ես հիմա շոքից կխեղդվեմ։ Ոյ, տղա ջան, խնդրում եմ փակի այդ պատուանը, թե չէ կսառեմ, կսատկեմ։ Ջան, դու ուզում ես շոքից սիրտս կանգնի ու ես տեղում մնամ, խնդրում եմ բաց արա պատուանը, քանի ես չեմ խեղտվել։ Այդ տղա, դու իմ մահն ես ուզում, հակետ պատուանը։ Տղա ջան, դու լավ չես հասկանում, կարող ես հիմա շոքից տեղ խեղտվեմ, բացիր այդ պատուանը։ Հակի! Բացի! Հակի! Բացի! Ինչ ես վրեցնել, Հակի! Է, մեկը դասմա բացի, մեկը դասմա Հակի, հիմա ես ինչ անամ, ես տոմերը շվեքի է! Արա, ցավը տանեմ, սկզբում Հակի թո էն մորքուրը խեղտվի, հետո էլ բացի թո ես մի մորքուրը սարի սատկի! Ich bin da, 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 ich bin da,